Աղոթքով սկսենք։ Մեր Աստված հինավուրց այն որ միշտ եղել է, այն որ կա եւ միշտ կլինի հավիտենական Աստված։ Եկել ենք պաշտելու քեզ, ով Տեր, դու ես արարիչ հզոր, դու ես թագավորների թագավոր, դու ես փրկիչ շնորհած, դու ես գթասիրտ հայր, դու ես մեր Տերն ու Տիրականը եւ փրկանավոր եւ մենք սրտի խորքից փառք ենք տալի այս մեծ մենաշնորհումը, որ մենք ունենք հիմա որպես քո ընտանիքի անդամներ, փրկվածներ, խավարի թագավորությունից, հիմա քո որդուդ լույսի թագավորության մեջ ապրողները, ով Տեր, այս ինչ բան է որ դու կատարել ես, իսկապես որ մեր խելքից վեր է, մենք փառք ենք տալի քեզ եւ փառք ենք տալի որ ունենք քո խոսքդ այսօր սերտելու եւ այդպես պաշտելու քեզ եւ ինչ այդ է կատարվում, Տեր, դու թափես քո օրհնությունները մեր վրա եւ Տեր տեղավորես այնինչ որ դու ծրագրել ես այսօր մեր յուրաքանչյուր սրտի մեջ եւ Տեր փառք ենք տալի քեզ այս առիթի եւ պահի համար մեր աղոթքն այս բոլորը Սուրբ Հոգու ներկործությամբ եւ զորությամբ ազդեցիկ գործով Տեր Հիսուս Քրիստոս մեր փրկչի անունով եւ այս բոլորը քո փառքիդ համար ամեն Սիրելիներ ուշադրությամբ դիտելով 10 պատվիրանքների հիմունքը ենթահողը ու այլ կարևոր առումները որոնք ներկայացնում են ասեցինք Աստծո բարոյական օրենքի ամփոփումը summary Պարտադրելով բոլորին եւ ընդմիշտ այժմ մենք կարող ենք ճշգրիտ կերպով նկատի առնել յուրաքանչյուր պատվիրանքի նշանակությունն ու գործադրությունը մեզ նոր ուխտի մեջ ապրող հավատացյալներիս համար. So we are continuing with the doctrine of the law of God and the 10 commandments Այդ էր անցյալ մի քանի դասերի ենթահողը, որ մենք սկսեցինք, որ ավելի լավ հասկանանք դրա background-ը, context-ը, սկզբունքները նախքան խոսել յուրաքանչյուր պատվիրանքի արդիվ։ Ելից 23-ում բոլորս շատ լավ գիտենք եւ կարդում ենք Աստծուց տրված առաջին պատվիրանքը։ Շատ հստակ, շատ պարզ, թե բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս։ Երկրորդ Օրինաց 5:7-ում կրկնված այս պատվիրանքն Առաջին պատվիրանքն է պատճառ կա, որովհետև այն տասնաբանյայի հիմնական օրենքն է։ Այն պատվիրանքն է, որի վրա մյուս 9 հաստատված են, հիմքն է, արմատն է, առաջին պատվիրանքը մարդու գերագույն պարտականությունն է։ The first commandment is the foundation upon which the other 9 commandments rest. And it is man's supreme duty. So, խոսում ենք first commandment. It is foundational. It is man's supreme, գերագույն duty, պարտականություն, the first commandment. Ինչպես նախորդ ուսումնասիրությանը մեջ նշված, յուրաքանչյուր պատվիրանք ունի երկու առումներ, այդ էր ենթահողներից մեկը, դրական պահանջն ու ժխտական արգելքը, բացահայտորեն առաջին պատվիրանքը նշված է ժխտականում, it's a negative command, ուր Աստված արգելում է մի բան, prohibits something, բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս, ժխտական, negative, Անգլերենում կամ կարող ենք ասենք այլ լեզուներում այս պատվիրանքը հաճախ թարգմանվել է այսպես թե իմ առաջին ոչ թե բացի ինձանից իմ առաջին ուրիշ աստվածներ չունենաս You shall have no other gods before me Այս պատվիրանքի ուղիղ հասկանալու համար բանալի բառերն են իմ առաջին բառերը before me, որ շատեր սխալ են հասկացվել կամ մեկնաբանել։ Աստված չի ասում այդ նախադասությամբ, որ մենք թույլատրված չենք ունենալու այլ աստվածներ նրա առաջին։ Այսինքն նրանից ավելի բարձր առաջնահերթությամբ կամ դիրքով աստվածներ ունենալ։ Այդ չի որ Աստված արգելում է։ Նա չի ասում, որ մենք թույլատրված ենք ունենալու այլ աստվածներ, բայց թե Յահվեին պիտի լինի մեր բարձրագույնը, բարձրակետը, մեզ համար ամենաբարձր եւ գլխավոր Աստվածը, ոչ,
Այս չէ այն ինչը, որ Աստված ասում է այստեղ։ Հետաքրքիր եբրայերեն բնագիրը այստեղ բառացիորեն կարդացվում է թե իմ երեսից առաջ, փանիմ բառը Hebrew ուրիշ աստվածներ չունենաս, you shall have no other gods before my face։ Բացահայտորեն Աստված երես չունի։ Ուստի այս մի այդպես որ սերտել ենք, մարդակերպանային լեզու է, որը ակնարկում է Աստծո ինչ? Ներկայության, presence of God, երես, presence։ Եվ քանի որ Աստված ամեն ուրեք Աստված է, լինելով ներկա ամեն ուր, իր ամբողջությամբ եւ ամեն ժամանակ, այս արգելքը հետեւաբար նշանակում է, որ մենք որևէ տեղ ոչ մի այլ աստվածներ չի պիտի ունենանք։ Before me does not mean have many gods, but I am to be the top. It actually means before my face, in my presence. Where is God? Աստված որտեղ է ներկա։ Ամեն տեղ։ Ուրեմն չի կարող լինի որևէ ուրիշ, որևէ տեղ բացի Աստված, no other gods anywhere, anytime. So, before me, ինձանից առաջ, my face, before my face, means nowhere, no time for any other than God. That's what it means. Սաղմոս 139:7-ից 10 Դավիթ աղոթում է Աստծուն ասելով թե ուր գնամ քո հոգիիցը եւ քո երեսից են նույն բառը փանիմ ուր փախչեմ եթե վերանամ երկինքը դու այնտեղ ես եւ եթե դժոխք կփաթաթվիմ ահա դու այնտեղ ես եթե արշալույսի թևերն առնեմ եւ ծովի վերջից ծայրերումը բնակվեմ այնտեղ էլ քո ձեռքը կառաջնորդե ինձ եւ քո աչը կպահե ինձ եւ Երեմիա 23:24-ում ինքն Աստված ասում է թե կամ մի մարդ կարող է ծածկվել ծածուկ տեղեր, որ ես նրան չտեսնեմ, ասում է Տերը, չէ որ երկինքն ու երկիրը լցնողը ես եմ, ասում է Տերը, եւ ապա շատ հետաքրքիր Սաղմոս 44 20-ից 21-ում Սաղմոսակիրը հարցնում է այս շատ հարմար պատշաճ հարցը հենց մեր այսօրվա նյութի արդիվ եւ Աստծո ամեն ուրեկության արդիվ 44:20-ից 21-ում ասելով թե հարցնում է թե եթե մոռացած լինեինք մեր Աստծո անունը եւ մեր ձեռքերը մեկնած լինեինք դեպի օտար Աստված այս մեր նյութն է չէ որ Աստված կքններ այս բանը որովհետեւ նա գիտե սրտի գաղտնիքները ամենուրեք ամենատես Եբրայեցիս 4:13 եւ այլ ուստի պարզ է որ Աստված ամեն ուր է տեսնում է բոլոր բաներ եւ գիտե բոլոր բաներ եւ ուրեմն մենք չենք կարող ոչ մի կերպով ու ոչ մի պահում ունենալ բացի նրանից որևէ աստվածներ այս պատվիրանքը անաստվածության այսինքն աթեիզմի մի ուղղակի ու բացարձակ մերժում է ինչպես նաեւ բազմաստվածության բոլոր կերպերի այսինքն զանազան աստվածների պաշտամունքը փոխարեն առաջին պատվիրանքը հստակորեն միաստվածություն է հաստատում The first commandment affirms establishes teaches monotheism So another characteristic is it teaches affirms monotheism միաստվածություն against atheism polytheism բազմաստվածություն and all other kinds of worship. Աստվածաշնչի Աստվածը բոլորի արարիչն է, բոլորի պահպանողն է ու բոլորի Տերն է։ Նա է մեկ ու միակ, ճշմարիտ ու կենթանի Աստվածը։ Բոլոր ուրիշ, իբր թե Աստվածներ կոչվածները կեղծ Աստվածներ են։ Մարդաշեն կուրքեր, man-made idols, ուստի այս պատվիրանքն
արգելում է բոլոր կրապաշտությունը բացի ճշմարիտ Աստծուց որևէ մեկի կամ որևէ բանի երկրպագությունը։ Այս է առաջին պատվիրանքի ժխտական արգելքը, prohibition. So the negative aspect of this commandment, it's a prohibition, արգելք. And what is it? It forbids worship of others but Yahweh. Այդ է ժխտականը։ Իրականության մեջ this is idolatry, կրապաշտություն. It forbids idolatry, ժխտական. Եսայա 43:10-13-ում կարդում ենք, թե դուք եք իմ վկաները, ասում է Տերը, եւ իմ ծառան, որին ես ընտրել եմ, որպեսի գիտենաք եւ հավատաք ինձ։ Ընտրելա ինչի համար, որպեսի գիտենաք, հավատաք ինձ եւ հասկանաք, որ ես եմ։ Ինձանից առաջ մի Աստված չկազմվեցավ եւ ինձանից հետո չի լինելու։ Ես եմ Յահվե եւ ինձանից ջոկ փրկիչ չկա։ Ես իմացրի ու փրկեցի եւ լուր տվի եւ մի օտարը չկար ձեր մեջը եւ դուք իմ վկաներն եք, ասում է Տերը, որ ես եմ Աստված։ Նաեւ վաղուց ի վեր ես նույնն եմ եւ չկա իմ ձեռքից փրկող։ Ես որ գործեմ, ով է որ արգիլ է։ Տվյալ թե Աստվածաշնչի Աստվածը մի հավիտենական Աստված է, առանց սկզբի, առանց վերջի, ապա դարձյալ հստակ է, որ բացի Յահվեից այլ աստվածներ չկան։ Ոչ մեկը ճշմարիտ Աստծո կողքին, ոչ մեկը նրանից առաջ եւ ոչ մեկը նրանից հետո։ Նա գերիշխան ու ամենակարող է եւ նա անում է այն ինչն որ ցանկանում է եւ ոչ ոք չի կարող խափանել կամ հակադարձել նրա գործերը։ Մյուս ձեռքի վրա առաջին պատվիրանքի դրական կողմը մի պարտավորություն է։ It's an obligation, ինչպես բոլորի համար մի բարոյական պահանջ պաշտելու Աստծուն ու միմիայն Աստծուն։ Այսինքն, երբ որ ասում ենք պաշտել Աստծուն, այսինքն պատվել, հարգել, սիրել, գովել, մեծարել, երկյուղել, հավատալ, վստահել, հուսալ, վայելել, հնազանդել, ծառայել, աղոթել եւ փառաբանել մեկ ճշմարիտ եւ կենթանի Աստծուն Յահվեին։ So the negative is prohibition, the positive is an obligation. Պարտավորություն, really it's a moral requirement. What is it? Բարոյական պահանջ, որ ինչ? Worship the one true living կենթանի God which is Yahweh. When I say worship, երբ որ Աստվածաշունչը ասում է worship, it means to love, it means to trust, it means to praise, it means to fear, it means to believe, to glory. Շատ ուրիշ բաներ. That's all part of worship. Եվ այս բոլոր համարները ձեր նոթերում գրված են։ Երյակ Աստվածը մեզ հայտնված Աստվածաշունչին պիտի լինի մեր գերագույն նվիրվածության առարկան։ Այն ինչի համար որ նա է եւ այն ինչի համար որ նա կատարել է։ He must be the object of our supreme devotion. Who he is, what he has done. So another part of this, he is to be the object, առարկան, of our supreme devotion. Who he is, what he has done. Նա պիտի լինի մեր գերագույն նվիրվածության առարկան, այն ինչի համար որ նա ով է, եւ թե նա ինչ է արել։ Մատթեոս 4:10
սատանայից փորձվելուց Հիսուսն ասեց նրան թե դեն գնա սատանա, որովհետև գրված է թե Տիրոջը քո Աստծուն երկրպագի եւ միայն նրան պաշտիր։ Տեր Հիսուսը կարող էր ասել կամ այսպես կարող էր լիներ համարը քո Աստծուն երկրպագիր եւ այդտեղ վերջակետ, բայց այդ չասեց քո Աստծուն երկրպագի եւ միայն նրան պաշտիր, մի աստվածություն։ Բազմաստվածության տեղ չկա։ Ճշմարտապես պաշտել ու ծառայել Աստծուն նշանակում է տալ Աստվածաշնչի երյակ Աստծուն մեր բացարձակ հավատարմությունը։ Our absolute allegiance, բացարձակ հավատարմություն, loyalty, he gets it. Պաշտել որևէ ուրիշին կրապաշտություն է, idolatry։ Այս է բնական մարդու հիմնական կամ արմատային խնդիրը, հարցը, դժվարությունը կամ կարող ենք ասենք մեղքը, կրապաշտության մեղքը։ Ուզում ես իմանաս ամենահիմնական արմատային մեղքն ինչա կրապաշտություն, որից դուրս են բխում, աճում բոլոր մյուս մեղքեր։ Մտածի ուրիշ մեղքեր, բոլորը դուրս են գալիս այս հիմնական մեղքից կրապաշտություն, որը ուր մենք պաշտում ենք որևէ բան եւ ամեն բան, ճշմարիտ Աստծո տեղը, արարածը արարչի փոխարեն։ So the sin of idolatry is the chief problem of man. We worship the creature rather than the creator. Լեցուն համարներ օրինակ Հռոմայացիս 1:18-ից 32. So the chief problem, sin of humanity is idolatry. Կրապաշտություն. We worship, ինչ ուզում ես ասես, բայց մեկ բառով կարող ես ամփոփես, creature, արարած, then the ինչ, creator, արարիչ. That's idolatry in one sentence. Բոլոր մարդ արարածներ ստեղծվել են Աստծո պատկերով, եւ մենք այս մանրամասն սերտել ենք, այսինքն ի՞նչ է նշանակում։ Նախապես պարտեզում ստեղծված Աստծո հետ հաղորդակցելու ու նրան երկրպագելու մի բնական ցանկությամբ։ Ուստի մենք կարող ենք ասել, որ մարդ արարածներ խորապես կրոնական էակներ են։ All human beings, because of the way they're created, are deeply religious beings. Թե ինչ ուզում են ասեն, that's their nature. Սակայն անկման պատճառով այս երկրպագության բնական դիրքորոշումը, թեքումը, հակումը նաև բղծվել ու ապականվել է։ Եվ ուստի մեղավոր մարդը բացի Աստծուց կպաշտի որևէ բան եւ ամեն բան, որպեսզի ինչ անի, հակեցնի, գոհացնի այդ իր երկրպագության ձգտումը։ That's why people worship things. John Calvin-ը մարդու սիրտը բացատրեց որպես մի գուրքի գործարան, an idol factory. Անդադար շարունակաբար հնարելով եւ շինելով գուրքեր պաշտելու համար. So, after the fall, man's natural desire for worship has been corrupted. So, because of the fall, man's natural desire is Աստվածադրե մեր մեջ, ինչ, to worship. Աստվածատուր ցանկությունը has been corrupted. Բղծվել է. So we worship anything. Why? To satisfy this longing. Այս փապակը. Man is a religious animal. Մեկ խոսքով. To satisfy his natural desire. Սաղմոս 135, 15-ից 21-ում Սաղմոսագիր գրում է, թե հեթանոսների կուրքերը արծաթ եւ ոսկի են, մարդկանց ձեռքի գործեր, բերան ունեն եւ չեն խոսում, աչքեր ունեն եւ չեն տեսնում, ականջներ ունեն եւ չեն լսում, եւ բնավ շունչ չկա նրանց բերանում, նրանց նման են նրանց շինողները եւ բոլոր նրանց հուսացողները։ Ով Իսրայելի տուն,
Սաղմոսը գիրն ասում, օրնեցեք Տիրոջը, Յահվե, ով Ահարոնի տուն, օրնեցեք Տիրոջը, ով Ղևիի տուն, օրնեցեք Տիրոջը, ով Տերից վախեցողները, օրնեցեք Տիրոջը, օրնյալ լինի Տերը Սիոնի միջիցը, նա որ բնակված է Երուսաղեմում, Alleluia, praise the Lord, worship the Lord and only the Lord. Երեմիա 2:27-ից 28-ում ասված հանդիմանում է իր ժողովրդին իրենց այս կրապաշտության համար կոչելով նրանց իր ժողովրդին նրանք որոնք ասում են փայտին իմ հայրն ես եւ քարին դու ծնեցիր ինձ կարող եք երևակայեք Իսրայել որովհետեւ նրանք իրանց մեջքը դարձրին դեպի ինձ եւ ոչ թե երեսը բայց իրանց ձախողության ժամանակին ասում են վեր կաց այսինքն Աստծուն եւ ազատիր մեզ ուր են քո աստվածները Աստված է պատասխանում որ շինեցիր քեզ համար թող նրանք վեր կենան գուցե քեզ օգնեն քո ձախողության ժամանակին որովհետեւ քո քաղաքների չափ եղան քո աստվածները ով Հուդա you have idols as much as you have cities Կրապաշտությունը գալիս է բազմաթիվ ձևերով ու կերպերով Մենք բոլորս տեղյակ ենք այդ կոշտ կամ կարող ենք ասենք նախնական կրապաշտությունից primitive crass idolatry or մարդիկ այդպես որ կարծեցին իրենց ձեռքերով բաներ են շինում եւ ապա ընկնում են դրանց առջեւ եւ երկրպագում են դրանց այս է այն ինչին որի արդիվ Դավիթ Եսայան Երեմիան գրում են սրանց արդիվ so types of idolatry crass այս լավ բառը primitive or հիշենք կոշտ եւ այս խոսում է make things and worship them fall before them and worship them Իսրայելն ընկավ այսպես կրապաշտության մեջ ու նաև պաշտեց հեթանոս ազգերի կուրքերին կամ աստվածներին իրականության մեջ ոչ աստվածներին ներառյալ երկնային մարմինների երկրպագությունը ինչպես արևը լուսինը ու աստղերը եւ նոթերը համարներ ձեր նոթերում գրված է մենք ընդհանրապես հիմա կապակցում ենք այսպես կրապաշտությունը չզարգացած կամ անհառաջադեմ ժողովրդի հետ օրինակի համար Աֆրիկայի հեռավոր վայրերում կամ Ամազոնի անտառներում կամ Ավստրալիայի բնիկների հետ եւ այլ նման բնիկ ժողովուրդների հետ so crass primitive idolatry ամենս գիտենք եւ աշխարհի մեծամասնությունը այդ չի կատարում Մենք նաեւ տեսնում ենք կրապաշտության այսօրվա աշխարհի կրոններում որը կարելի է անվանել որպես կրոնական կրապաշտություն ինչպես իսլամ հրեականություն այսօրվա հրեականություն հինդուականություն բուդդայականություն եւ քրիստոնեական աղանդներ ինչպես մորմոնականություն Եհովայի վկաներ որոնք բոլորը չեն պաշտում Աստվածաշնչի ճշմարիտ կենթանի եւ հավիտենական Աստծուն այլ իրենց շինված Աստծուն կամ Աստվածներին so in addition to crass primitive idolatry we have religious idolatry world religions, Christian cults, եւ շատ ուրիշ faith so-called movements who do not worship the God of the Bible but worship their made God or gods. Նմանապես մենք տեսնում ենք գրապաշտության իրականությունը նրանց կյանքերում, որոնք պնդում են լինել աթեիստներ կամ agnosticներ, որոնք ասում են, որ նրանք կրոնական չեն, we're not religious. Իրականում հիմնված Աստվածաշնչի ուսուցումների վրա չկա այսպեսի աթեիստ կամ agnostic մի անձ այս բոլոր աշխարհում։ Քանի որ այդպես որ արդեն տեսել ենք, բոլոր մարդիկ ստեղծվել են Աստծո պատկերով Բոլորն ունեն Աստծո օրենքը գրված իրենց սրտերումը եւ բոլորը գիտեն, որ կա մի Աստված, որին նրանք պատասխանատու են։ Եվ թեկուզ
Նման մարդիկ մերժում են պաշտելու Աստվածաշնչի իսկ Աստծուն, սակայն նույնիսկ նրանք պաշտողներ են։ Այլ բաների պաշտողներ, ինչպես հարստության, առողջության, հաճության, զորության եւ իրենց ընտանիքների. So atheists, agnostics are worshippers too, even though they say we are not religious. So idolatry isn't just about religious idolatry. So atheists, որ ասում են Աստված չկա, agnostics, որ ասում են չգիտենք, are all worshippers. What do they worship? They worship other things, including self. And irents riches, they worship wealth, health, pleasure, power, fame, their families, a good life, happiness, and including themselves. Թեպետ ասում են մենք Աստծուն չենք պաշտում, կամ Աստված չենք պաշտում. Doesn't matter, they are committing idolatry. Եվ նույնիսկ թեպետ մենք քրիստոնյաներս հավատում ենք եւ պաշտում ենք կենթանի Աստծուն, սակայն մենք էլ, եթե զգուշ չլինենք, կարող ենք հեշտությամբ ընկնել այսպես կրապաշտության մեջ մեր կյանքերում։ Ինչպես, ուր մենք սկսում ենք սիրել եւ գնահատել բաներ Աստծուց ավելի, մեր Աստծուց, որ ասում ենք պաշտում ենք նրան, ուր մենք կիսում ենք Աստծո հանդեպ մեր հավատարմությունը այլ բաների հետ, մեր կյանքերում. Christians can fall into this where we love other things more than God, and we share our allegiance with God with other things, our loyalty to God with other things. So we have to be careful. Christians can also sin by worshiping other things along with God, Աստծո հետ միասին, and to split our loyalty, to share մեր հավատարմությունը, որ միմիայն պատկանում է Աստծուն, ուրիշ բաների հետ մեր կյանքերում։ Եթե զգուշ չենք, այդ բանի մեջ էլ մենք կարող ենք ընկնենք։ Որևէ բան, որը հերացնում է Աստծուն, որպես մեր կյանքերի գերագույն եւ առաջնային կենտրոնը, ֆոկուսը, որևէ բան, որը խանգարում է մեր Աստծուն երկրպագությունը, Աստծո հետ հաղորդակցությունը, Աստծուն աղոթելն ու ծառայելը, Աստծո խոսքի ուսումնասիրությունն ու մեր ժողովքը ուրիշ սրբերի հետ եւ շնորհած միջոցների մասնակցությունը, այդ բանը մեր կյանքերում սահմանվում է որպես մի կուրք։ Թե այդ լինի մի բան կամ թե մի անձ. So this is specifically for Christians. Anything that hinders our geluma, our fellowship with God, our coming together to worship God, to serve God, to partake of the means of grace, is an idol in our life. Այս կրապաշտության մի ձևն է, որը կարող է մտնել քրիստոնյաների կյանքերում ու եկեղեցիներում, որի դեմ մենք պիտի արթնությամբ պաշտպանել։ Մեր սրտերի վիճակը քննելով եւ որևէ նման կուրքերիցը դառնալով։ Եվ հետաքրքիր համար կա Ղուկաս 14:26-ում Տեր Հիսուսը ասում է թե եթե մեկն ինձ մոտ գա եւ չատե իր հորը եւ մորը, կնոջը եւ որդիներին եւ եղբայրներին եւ քույրերին եւ հենց իր անձին էլ նա չէ կարող իմ աշակերտ լինի։ Հարց. Ինչ ես զգում, երբ կարդում ես Հիսուսի այս խոսքը? If anyone comes to me and does not hate his own father and mother and wife and children and brother and sisters, even his own life, he cannot be my disciple.
Ինչպես ես զգում այսպես համարես լսում։ Միգուցե սխալ ես կարդացել, նորեն պիտի կարդաս։ Չէ, ճիշտ ես կարդացել։ Առաջին երևույթում այս թվում է որպես մի շատ ծայրահեղ կամ ցնցող, shocking արտահայտություն Քրիստոսից մի սաստիկ կոչ։ Նույնիսկ միգուցե հակասելով 5-րդ պատվիրանքին, թե պատվիր քո հորը եւ քո մորը ելից 20:12, որ պիտի հասնենք։ Թե? Սակայն այս համարի պատշաճ հասկանալու բանալին, այդպես որ ամեն Աստվածաշունչի հասկանալի բանալին է հենց ինքն Աստվածաշունչը, գտնվում է մի նման նախադասությունում Մատթեոս 10:37-ում, որ Տեր Հիսուսը ասում է, թե ով որ հորը կամ մորը ինձանից ավելի է սիրում, նա ինձ արժանի չէ։ Եվ ով որ որդին կամ աղջիկն ինձանից ավելի է սիրում, նա ինձ արժանի չէ։ Աստվածաշունչը բացատրեց հենց Աստվածաշունչը։ Ուրեմն Քրիստոսը չէր կոչում իր աշակերտներին, որ հիմա ատեին կամ անարգին իրենց ընտանիքներին, ծնողներին, եղբայրներին, քույրերին, կողակիցներին եւ զավակներին։ Փոխարեն նա կոչում էր նրանց սիրել իրեն։ Այսինքն սիրել Աստծուն, այնպես բարձրագույն, բացարձակ եւ անբաժանելի սերով եւ հավատարմությամբ, ամեն ինչից վեր իրենց կյանքերումը, որ ընտանիքի ու նույնիսկ հենց իրենց հանդեպ սերը համեմատաբար կերևան ատելության նման։ You love Christ so much that everything else, your love for everything else seems like hatred. But it's not hatred. Ուրեմն ըստ ենթահողին Ղուկաս 14:26-ում նշված ատելությունը իրականում ավելի քիչ սիրել է։ It's not really hatred in context, it is to love less. You must love me. You must give your full, absolute allegiance to me more than everything else, so much so that your love for everything else seems like hatred. Իմիջալոց այս Հիսուսի Աստվածության մի հավելյալ ապացույց է։ It's another proof of him being God. Քանի որ միայն Աստված է կարող պահանջել բացարձակ հավատարմություն եւ սեր, հիմնված իր առաջին պատվիրանքի վրա։ Ուրեմն Հիսուսը չէր կարող լինել մի մեծ մարգարե կամ մի մեծ բարի ուսուցիչ, բայց ոչ թե Աստված, այդպես որ շատեր են ասում. Fantastic teacher, great prophet, a good man, but not God. No way. Նա կամ իսկապես Աստված էր եւ այս հրամանը տվեց, կամ նա մի հայ հոյող էր եւ հրամայեց այսպես բացարձակ սեր իր համար, իր հանդեպ մի արարած։ Ուրեմն ունենք միայն այս երկու տարբերակները Հիսուսի վերաբերյալ, կամ Աստված, կամ հայ հոյող, ոչ բարի ուսուցիչ, հիանալի մարգարե, բայց ոչ Աստված, ոչ մե բարի ուսուցիչ, ոչ մե հիանալի Աստծու մարգարե այդպես հրաման չի տա իր աշակերտներին, բայց կասի միայն Աստծուն սիրի, բայց ինքը իր արդիվ է խոսում, ուրեմն Աստված է։ Ի վերջո, կա կրապաշտության մի այլ կերպ, որը հարկ է մենք խոսենք դրա արդիվ, մի շատ նուրբ, սակայն խիստ վտանգավոր կրապաշտության տեսակ, որը դարձյալ ազդում է քրիստոնյաներին ու քրիստոնյա եկեղեցիներին։ Գուցե մտածել եք սրա արդիվ, երբ մենք որպես քրիստոնյաներ ծռմռում կամ սխալ ենք ներկայացնում Աստծո հատկանշերը, բարձրացնելով որոշներին եւ նվազեցնելով ուրիշներին, մենք ինչ ենք անում։ Մենք կրապաշտության մեջ ենք բռնվում. When we distort the character, the attributes of God, we fall into idolatry. This is again about Christians. So when we distort, ծռում ենք, or misrepresent the attributes of God, we elevate, բարձրացնում ենք, and
we lower, come diminish attributes. We fall into idolatry. Երբ որ մենք ծռմռում կամ սխալ ենք ներկայացում Աստծո հատկանիշները, ստորոգելները, բարձրացնելով որոշներին եւ նվազեցնելով ուրիշներին, մենք կռապաշտության մեջ ենք բռնվում եւ ցավոք սրտի այս օրերս այսպես կռապաշտություն սովորական է շատ եկեղեցիներում, ուր օրինակի համար Աստծո ստորոգելիներ, ինչպես դուք ասեք, սեր, բարություն, շնորհք, ողորմություն շեշտվում են, մինչ այլ Աստծո ստորոգելիներ, ինչպես սրբություն, արդարություն, ուղղարարություն, գերիշխանություն, անփոփոխելիություն եւ բարկություն անտեսվում են։ Այս անելով մարդիկ ջոկում եւ ընտրում են Աստծո այն հատկանիշներն, որոնք նրանք սիրում եւ ցանկանում են, որոնք համապատասխանում են իրենց աստվածաբանությանը, իգին, ի վնաս Աստծո այլ հատկանիշներին, որոնք հայտնված են հենց Աստվածաշնչում։ Աստվածաշունչը թույլ չի տալիս մեզ անել այս, քանի որ Սուրբ գրքում հայտնված Աստվածը մի պարզ էակ է։ Եթե հիշեք the simplicity of God, իր հատկանիշը, նա չի կազմված մասերից եւ չի կարող բաժանվել մասերի, փոխարեն նա է իր բոլոր հատկանիշները իրենց ամբողջությամբ, որոնք չեն կարող բաժանվել իրարուց, որտեղ հետո Աստված չի մնա։ Աստված ինքը չի կարող մի կողմ դնել իր որոշ հատկանիշները իր մյուս հատկանիշների շահի համար։ God is all of his attributes in their fullness. Եվ երբ մենք Աստծուն կողոպտում ենք իր հատկանիշերից, որոնք մենք չենք սիրում, չենք վայելում, մեր դուրը չի գալիս, մենք իրականում հասնում ենք մի ոչ աստվածաշնչային Աստծուն։ Եվ ուստի պաշտում ենք մի ստության ու ոչ թե իրական եւ կենթանի Աստծուն. So when we do this, distort, misrepresent, cut off the attributes of God, we actually are worshiping a lie. A lie, and not the God of the Bible. Շատ հզգուշ պիտի լինենք, որ այս մենք չանենք։ Իմիջալոց, այս նաև մի զգուշացում է, ահազանգ է եկեղեցու հովիվներին ու ուսուցիչներին, որ հրճակեն Աստծո խոսքը, Աստծո ամբողջ խորհուրդը լիովին հավատարմորեն եւ ճշգրտությամբ, որովհետեւ եթե այս անեն, they are worshiping a lie. Առաջին պատվիրանքը ուրեմն կոչում է մեզ պաշտել, գովաբանել եւ պատվել Աստծուն ու միմիայն Աստծուն։ Ինչպես որ նա է, ինչպես որ նա հայտնել է իրեն իր խոսքումը։ Աստծո խոսքը կարդալով ենք հասկանում ինչպես է մեր Աստված եւ ինչպես է ուզում պաշտվի։ Օգոստինոսը մի անգամ աղոթեց այսպես թե. Ով Տեր, դու մեզ քեզ համար ես ստեղծել, ու մեր սրտերը անհանդարտ են, մինչև որ գտնեն իրենց հանգիստը քո մեջ։ O Lord, thou hast made us for thyself, and our hearts are restless until they find their rest in thee. Աստված ստեղծել է մեզ իր պատկերով, ստեղծել է մեզ ունենալու նրա հետ խոր հաղորդակցություն եւ նա ստեղծել է մեզ գերագույնորեն պաշտելու եւ փառաբանելու նրան ի հավիտյան։ Այս է մեր կյանքերի նպատակը, գերագույն, ծայրագույն նպատակը։ Բացի այս, մեր սրտերը մնում են հուսահատորեն անհանդարտ։ Վերջացնենք աղոթքով եւ ձեր հարցերով այս եւ ուրիշ նյութերի արդի մեր հիանալի Աստված դարձյալ փառք ենք տալի քո սկանչելի անցխալական խոսքիդ համար, ով Տերս տեսնում ենք քո բոլոր պատվիրանքների խոր հարստությունը եւ հատկապես տեսնում ենք առաջին պատվիրանքը, որ հիմքն է մնացորդ 9 պատվիրանքների եւ Տեր այդ է մարդու գերագույն պարտականությունը։ Ով Տերս, շնորհակալ ենք, որ այս առիթը ունեցանք սերտենք քո խոսքդ
մենք որպես քրիստոնյաներս, մենք որ դու փրկել ես, վերստին ծնել ես եւ հիմա փափակում ենք քեզ, սիրում ենք քո օրենքը, թող որ արթուն լինենք, թող որ զգուշ լինենք, որ չընկնենք կռապաշտության մեջ իր կերպ ձևերով, զգուշ լինենք Տեր Աստված, որ չունենանք ոչ մի ուրիշ սեր քեզանից բարձր մեր կյանքում, թե այդ լինի մի բան, թե լինի մի անձ, եւ երբեք չկիսենք մեր քո հանդեպ եղած հավատարմությունը որևէ ուրիշ բանի հետ, արարածի հետ։ Եվ Տեր իմ Աստված, նաեւ զգուշ լինենք, որ քեզի լավ հասկանանք, ուսումնասիրենք քո խոսքդ եւ հավատարմորեն ներկայացնենք քեզ, հասկանանք քեզ, պաշտենք քեզ, առանցի բաժանելու քո հատկանշերը, ստորոգելիները, հենց այնպես որ ես, որպեսի այդ է հոգիով եւ ճշմարտության պաշտամունքը, որ դու վայելում ես եւ հաճեցնում ես քեզ, անունդ փառավորվի հիմա եւ հավիտյանս հավիտենից, ամեն։